Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ Հայաստանի համար այս դժվար պահին դուք այստեղ եք մեր կողքին։ Իհարկե մենք ձեր ներկայությունը և աջակցությունը զգում ենք ոչ միայն այն պահերին, երբ դուք ֆիզիկապես մեր կողքին եք, այլ նաև ձեր գործունեության ընթացքում, մեր բարեկամ Ֆրանսիայում գործունեություն ծավալելիս։ Ես ուզում եմ նաև գնահատանքի խոսքեր ասել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի գործունեության վերաբերյալ, ով ըստ էության առաջին միջազգային լիդերներ, ով այս իրավիճակի մասին խոսեց ճշմարտության լեզվով, հստակ արձանագրելով, որ Ղարաբաղի դեմ ծավալված պատերազմում ներգրավված են վարձկաններ Սիրիայից, և որ այս պատերազմի հիմնական հրձիքը Թուրքիան է, և ուզում եմ ասել նաև, որ Ֆրանսիայի նախագահի հետ մշտական կապի մեջ ենք և տեղեկություններ ենք փոխանակում, մի քանի անգամ հեռախոսազրույցներ ենք ունեցել, նաև անմիջական կապ ենք պահում այլ միջոցներով։ Իրավիճակը շարունակում է լարված մնալ առաջնագծում Ղարաբաղում, և ըստ էության Ադրբեջանը մերժում է հրադադարի հետ կապված միջազգային ջանքերը, և սրա համար բերելով ամենատարբեր պատճառաբանություններ, մեծ հաշվով իրավիճակը հետևյալն է, որ այն կոմպրոմիսը, որը Հայաստանի համար ընդունելի է, նույն պահից Ադրբեջանի համար դառնում է անընդունելի, և սա նորություն չէ, և այս իրավիճակը մենք ունենք և տեսել ենք բանակցային գործընթացում բավականին երկար ժամանակ։ Ես կարող եմ բերել 2011 թվականի օրինակը, որպեսզի պարզ լինի, որ սա նոր ձեռագիր չէ։ 2011 թվականին, երբ որ կար հայտնի Կազանյան պրոցեսը, ըստ էության Հայաստանի Հանրապետությունը գնացել էր որոշակի փոխզիջումային տարբերակի, և ըստ էության համաձայնեցված տեքստ կար կարգավորման, բայց Ադրբեջանը վերջին պահին հրաժարվեց ստորագրել այն, հետագայում ավելի կոշտացնելով իր դիրքորոշումը։ Սա շատ կարևոր նրբություն է, որովհետև բնականաբար ողջ միջազգային հանրությունը ակնկալում է, որ Ղարաբաղի հարցը լուծվի փոխզիջումային տարբերակով, և սա հասկանալի է։ Փոխզիջում նշանակում է, որ կողմերը պետք է որոշակի ճկունություն ցուցաբերեն իրենց նախնական նշաձողերից։ Բայց ամբողջ խնդիրը այն է, որ երբ Հայաստանը որոշակի նշաձողի իր բաժին զիջումը անում է, հաջորդ պահին արդեն այդ իրավիճակը սկսում է ընդունելի չլինել Ադրբեջանի համար, և նա ավելին է պահանջում, և հենց այս միտումն ու գործընթացն է, որ բերել է պատերազմի, և պատերազմի ընթացքում էլ այդ նույնն է տեղի ունենում, և սկսած Մոսկվայի հայտարարությունից, նաև նախագահ Մակրոնի միջնորդությամբ ձեռք բերվեց համաձայնություն, և Ադրբեջանը շարունակաբար և հետևողական խախտում է զինադադարի, հրադադարի մասին պայմանավորվածությունները, բայց ես ուզում եմ ասել, որ այստեղ էլ շատ մեծ է, եթե ոչ վճռական, Թուրքիայի դերը, որովհետև ամեն անգամ, երբ որ քննարկումներ են գնում հրադադարի մասին, մենք Թուրքիայից արտգործնախարարի կամ նախագահի մակարդակով լսում ենք հայտարարություն, որ իրենց կարծիքով Ադրբեջանը չպետք է դադարեցնի մարտական գործողությունները։ Եվ սա շատ կարևոր նրբություն է, որովհետև ըստ էության մարտական գործողությունների կարող ենք նաև ընկալել, որ մարտական գործողությունների ամենաշատը 1/3-ն է կառավարվում Ադրբեջանի նախագահի կողմից, որովհետև այնտեղ ներգրաված են թուրքական զինվորականներ,
Եվ այնտեղ ներգրաված են ահաբեկիչներ եւ վարձկաններ, որոնց կառավարվում են թուրք զինվորականների կողմից, որոնք գտնվում են հենց Ադրբեջանում։ Ընդհանուր առմամբ այսքանը որպես նախապան, ելի ասեմ, որ մենք հարցի կարգավորման վերաբերյալ մեր պատկերացումները շարունակում են մնալ նույնը, մենք կարծում ենք, որ հարցը չունի ռազմական լուծում եւ պետք է գտնել փողզիջումային տարբերակ եւ Հայաստան ինչպես նախկինում հիմա էլ պատրաստ է փողզիջումների, բայց այստեղ առաջ գնալու ելի եմ ասում հիմնական խոչընդոտն այն է, որ ցանկացած իրավիճակ, որ Հայաստանի համար փողզիջումային տրամաբանության մեջ կլինի ընդունելի, նույն պահից Ադրբեջանի համար դառնում է անընդունելի, եւ նրանք ամեն անգամ իհարկե Թուրքիայի աջակցությամբ շարունակում են պահանջել ավելի, եւ պարզ չէ, թե որտեղ է ավարտվում նրանց պահանջների եւ ախորժակի սահմանը, եւ հետեւաբար այս տրամաբանությամբ առաջին խնդիրը մնում է Լեռնային Ղարաբաղի եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնապաշտպանությունը, որպեսզի հնարավոր դառնա դիվանագիտական իսկապես փողզիջումային լուծում։ Շնորհակալություն։